Papik! Ele kangni ara. Papik dia. Kangni. Ara zet. Kangni asume mara ya. Լսի քեզ ինչ եմ ասում, արա, այն օրը, որ ձեզ ասել եք մաստիկա քսեք, ինչի խփեցի։ Ապիր, որ օրը։ Այն օրը, որ նոր եք եկել։ Հա, ապիր, այն օրը։ Հա։ Ապիր, լավ արեցի։ Ոնց լավ արեցի։ Հա, ապիր, ինչի դու ես որ։ Արա, արի ասեմ ով եմ որ։ Ապիր, այ մաչի, հա, քեզ խելո կպայես, ապիր։ Կանգնի հլարա։ Ապիր, թե տղա ես դու կանգնի։ Թե արդ, թե տղա չես ապիր։